Հարգելի գործընկերներ, ձեզ է ներկայացվում երկրորդ ընթերցմամբ Հայաստանի Հանրապետության օրենքում օտարերկրացիների մասին լրացում կատարելու նախագիծը, երկրորդ ընթերցմամբ ընդունելու առաջարկը հետևյալի մասին. Օտարերկրացիների մասին 2006 թվականի դեկտեմբերի 25-ի ՀՕ 47-ն օրենքի 23-րդ հոդվածը լրացնել հետևյալ բովանդակությամբ ԺԷ կետով. Օտարերկրացի այն մարզիկները, որոնք ունեն պրոֆեսիոնալ կարգավիճակ և միաժամանակ կնքում են մարզական գործունեության մասին պայմանագիր, այդ թվում նաև աշխատանքային պայմանագիր գործատուի հետ, սրանով հնարավորություն կտրվի ֆուտբոլային կոնկրետ մի օրինակ բերեմ, քանի որ այդ օրինակից է սկսվել այս օրենսդրական նախաձեռնությունը, ֆուտբոլային ակումբներին այն ժամանակահատվածում, երբ որ նախատեսված է տրանսֆերային պատոհանը, պայմանագրեր կնքել և լիգենիարներ հավաքագրել հայկական ֆուտբոլում խաղալու համար։ Քննարկման ընթացքում մեր գործընկերների հետ մենք եկանք են եզրակացությանը, որ օրենքը վերաբերվի ոչ միայն ֆուտբոլին, այլ նաև մնացած մարզաձևին։ Մեր գործընկերների բոլոր առաջարկները ընդունված են, հանձնաժողովը տվել է միաձայն դրական եզրակացություն, խնդրում եմ երկրորդ ընթերցումով նույնպես հաստատել օրինագիծը։ Շնորհակալություն, քանի որ պատգամավորները գրավոր առաջարկներ չեն ներկայացրել, հարցեր չեն լինի։ Հարակից ձեկուցող գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Արսեն Ջուլֆալակյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ոլորտը կարգավորող կարևոր նախագիծ է, նախնական տարբերակով, ինչպես նշեց պարոն Սիմոնյանը, վերաբերում էր միայն ֆուտբոլին, առաջարկել են պարոն Սիմոնյանին կարգավորումը տարածել բոլոր մարզաձևերի վրա, հեղինակը ընդունել է առաջարկը, համաձայնվել է նաև կառավարության կողմից հնչեցված առաջարկությունների հետ, հանձնաժողովում հարցը քննարկվել է և բացարձակ միաձայն են քվեարկել օրենքի նախագծի շուրջ, առաջարկում են վաղը քվեարկության ժամանակ ևս կողմ քվեարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ջուլֆալակյան, ձեզ նույնպես հարցեր չկան։ Հարակից ձեկուցող Հայաստանի Հանրապետության միգրացիոն ծառայության պետ Արմեն Ղազարյան։ Շնորհակալություն, հարգելի ազգային ժողով, երկրորդ ընթերցմամբ ձեզ է ներկայացվել օտարերկրացիների մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը, արդեն իսկ նշվեց, որ կառավարության կողմից կատարված առաջարկները ընդունվել են, և այս օրինագծի վերաբերյալ կցանկանայի ընդամենը մի դիտարկում անեի, որ կառավարությունը նախաձեռնել է օտարերկրացիներին ընդհանուր առմամբ աշխատանքի թույլտվության տրամադրման համակարգի ամբողջական փոփոխություն, և դրա մասին գործողությունների ծրագիրը հաստատվել է ապրիլի 30-ի կառավարության նիստում, մինչև ընդհանուր փոփոխության իրականացումը, այս կոնկրետ նախաձեռնությունը կարծում եմ ևս հնարավորություն կստեղծի օտարերկրացի մարզիկների համար ավելի դյուրացված կարգով ստանալ աշխատանքի թույլտվություն, ուստի կոչ ենք անում կողմ քվեարկել նախագծին։ Շնորհակալություն։